Բարի առավոտ, սիրելի աղջիկներս, երեկ ես տխելեմ սովորական ավանդական բիսկվիտ, որը իմ էջում արդեն ունեմ, և սուրճի հետ առավոտյան այս արևոտ և լավ պայծար օրը որոշել եմ վայելել, ձեզ մաղթում եմ, ինչպես որ միշտ եմ մաղթում ձեր մտքերին համապատասխան օր, և ուզում եմ, որ անպայման և անպայման ձեր բոլոր երազանքները և նպատակներն իրականանան։ Սիրելի ընկերներ, ես արդեն հասցրել եմ շատ արագ պատրաստվել, դուրս գալ մեսրոպի հետ, մի փոքր և զբոսանք և գնումներ կատարելու, որոշել է այսօր ցեզեր պատրաստել, կեսարաղցան պատրաստել և այդ մի քանի բան պակասում էր, նաև դրանց համար և մեսրոպին որոշեցին տանել խաղահրապարակում երեխաների հետ խաղա, որպեսի տրամադրությունը մի փոքր բարձրանա, որովհետև մեզ մոտ սկսվել է ատամներ հանելու այդ պրոցեսը, էլի հիմա արդեն այս ետևի ատամներն է հանում ու երկու-երկու է հանում, իդեպ, և բացի այդ տրամադրության անկումից նաև ուներ մի փոքր փորլուծություն, փորիկի հետ կապված այդ տենց խնդիր ուներ և ջերմություն ուներ, երեք առավոտյան ջերմում էր, իհարկե իզարմանս ինձ այս անգամ ջերմելը մեկ օր տևեց, նույնիսկ օր էլ չտևեց, երբ որ ես ընդհանրապես չեմ թողնում, որ ջերմությունը բարձրանա, և նորմալից մի փոքր ցածր քանակով իբուպրոֆեն եմ իրեն տալիս, իհարկե ոչ միշտ, երբ որ 37-ից մի փոքր ավելա լինում և արդեն զգում եմ, որ դա չի անհանգստացնում իրեն և արդեն իր ջերմությունը շորերը հանելու միջոցով կարողանում եմ նվազեցնել, այդ ժամանակ չէ, բայց եթե նկատում եմ, որ արդեն տաքությունը կա և այդ հատվածները իր մոտ կարմրում է և այլն, այդպես մի քանի սիմպտոմ կա, որ նկատելուն պես շատ արագ ես իրեն այդ դեղը տալիս եմ, կամ ցեֆեկոն մոմիկ եմ օգտագործում, որից էլի շատ գոհ եմ, իր պատվաստման ընթացքում իմ վիդեոներում էլի կա, պատվաստվելուց հետո նույնպես ցեֆեկոն էի տալիս իրեն և իսկապես ինձ համար փրկություն էր ցեֆեկոնը և նաև մեսրոպի համար շատ արագ կերպով ոչ թե իջեցնում է ջերմությունը, ջերմությունը դանդաղ է իջնում, բայց վիճակն է կայունացնում, այսինքն այդ թուլություն և այլն այդ աշխուժությունը միանգամից նկատում ես։ Դա այդպես ինձ ամենաշատը իհարկե տխրեցնում է այն փաստը, որ մեսրոպը ունի տրամադրության անկում, այդ փորլուծություն և այդ սրտխառնոցը, այդ փորլուծություն և այդ ջերմելը այդքան ինձ չի անհանգստացնում, որովհետև գիտեմ, որ դրա համար կարող եմ այս բաները օգտագործել, բայց տրամադրության անկումը ինձ շատ տխրեցնում է, որովհետև ես սովոր եմ, որ ինքը պետք է այսպես իր լավ տրամադրությամբ, իր գորալով, այսպես վազվզելով մեզ բոլորիս իր այդ լավ աուրան փոխանցի, դրա համար, որ տրամադրություն չի լինում իր մոտ, ակամայից ոնց որ ես էլ եմ սկսում այդ օրը լինել անտրավմատիր, այդպես, իհարկե դա նույնպես շտկվող է, այս մի քանի օրն է, արդեն երրորդ օրն է այսօր դառնում է, կարևորը հիմա այս պահին փորիկի հետ կապված խնդիրը չունենք, և կարևորը նաև այն, որ ջուր շատ հաճույքով և բավականին մեծ քանակով էլ խմում է, երևի ամեն դեպքում այդ ջրազրկումը կա։ Եվ ախորժակն է մի փոքր վատացել, այս երկու օր է, շատ քիչ է ուտում քանակապես, ուտում է, բայց բավականին քիչ։ Դա այդպես, այսօրվա առավոտյան իմ առօրյայից, այս պահին մեսրոպը հայրիկի հետ իր դրսում է, զբոսնում է, որովհետև քնեց, արթնացավ, այսպես տանը արդեն իրեն, չգիտեմ, զբաղմունք չէր գտնում և նաև որ տրամադրությունը այդպես էր, անցինս ասեց մի փոքր հեծանիվով տանեմ, թող մանգա հանգիստ նստած, ինքը էներգիա չծախսի, ուղղակի այդպես կողքերնա և մաքուր ոչինչի, որովհետև երբ որ ամուսինը ստանում է իրեն դուրս, հիմնականում չի պահում ամուսինս ընդեղ, որովհետև իր ընկերները, այս դրսի, այս բակի բոլոր երեխաները, այսպես խառնում են իրար, և այսօր նույնպես, երբ որ տարել է իրեն այստեղ զբոսանքի, իր գնդակը ևս վերցրել է, որ գնել եմ, նախկին խաղալիքների վիդեոյում ես չէի գտել գնդակը, որովհետև ինքը տան մեջ կորցրել էր, դրա համար վիդեոյում չէի նկարել, 250 դրամով եմ գնել այդ գնդակը։ Եվ մեր ընկերների երեխաները և դրսի ես երեխաները բոլոր վիճում են այդ գնդակի համար, հիմա որոշել եմ գնալ ևս մեկը գնել, ամեն դեպքում այնպիսի բան է, որ երեխաներին իսկույն այսպես գրավում է, այդպես և լավ զբաղվում են,
Այսօր էլի երբ որ տարել էի գնդակետևից, բոլորով միասին այսպես վազվզում էին, երեխաները իրեն խառնել էին որպես փոքր փոքրիկ այդ շրջանակի մեջ ու այսպես լավ աշխատաժ էին ստեղծել։ Դրսում մի փոքր ավելի աշխուժ էր։ Սա այսօրվա իմ առավոտյան գործունեությունից, որը հասցրել եմ ծավալել։ Ամենակարևորագույն խնդիրներից է իմ ելույթները, որոնք տեսեք, թե ինչպես եմ վնասել, որովհետև ընկերուհիս գիտեք, որ մատնահարդար է և առողջական խնդիրներ ուներ, դրա համար այս պահին այս վիճակում եմ, մենք ընդհանրապես չենք թողնում, որ հասնի այս վիճակին, իսկ ես սովորություն ունեմ անընդհատ պոկելու և դրա համար հիմա այս վիճակին է հասել ելույթները, սա միահավոր վիճակա, որտեղ անընդհատ շորից ձգվում է և այլն այսպես ինձ անհանգստացնում է, շուտով սա էլ կսարքեմ երևի վաղը կամ այսօր երեկոյան կսարքեմ, նաև դա կնկարեմ, եթե սարքեմ, եթե ոչ, երբ որ արդեն սարքելուց լինեմ, ամբողջովին կնկարեմ։ Ես վերցրել եմ այն իրերը, որոնք մայրիկս այնտեղից Ռուսաստանի Դաշնությունից պատվիրում է մեր հասցեով, և ես այստեղից արդեն գնում եմ վերցնելու։ Մեր հասցեն նշումը այստեղից վերցնում եմ, պատվիրել էր ամառային նմանատիպ, տեսեք, բասանոշկաներ, բասանոշկան մոռացա ինչպես էր, ինչևէ, ամառային կոշիկներ, այսպիսի տեսքով, մեջը օրթոպեդիկ միջուկով, հիմա ցույց տամ, տեսեք, մեզ ռոպին տանը հագցրեցին մի քանի րոպե ուղղակի քայլելու համար, որպեսզի տեսնեմ ոնց է քայլ, տեսնեք օրթոպեդիկ ներքնակը, ու շատ փափուկ է միջուկը, բավականին հարմար էր, մեզ ռոպն շատ լավ քայլեց, վազեց, նույնիսկ ես մտածում էի նկարով մի փոքր այսպես մեծ էր երևում, ծանր, այսինքն, բայց իրականում այդպես չի, շատ թեթև, շատ հարմար ամառային այսպես կոշիկներ են, և ինչներ ինձ հետաքրքիր, երբ որ ես մեսրոպին սրանք հագցրեցի, ես մտածում էի, որ երբ որ հանեմ, ամենաառաջին մտածում էի դա, որ հանկարծ ոտքը քրտնած չլինի, և բարեբախտաբար հենց այդպես էլ կար, ոտքերը քրտնած չէր, տաքեր, չէր սառել մեջը, որովհետև ինքն ամբողջությամբ բաց էր, առանց նասկիների էի հագցրել տանը, ու բանը հանեցի, տաքեր և քրտնած չէր, ամենակարևորը դա էր, և իհարկե այսպիսի փոքրիկ կոմբինեզիոնչիկ, որ արդեն երեք հասցրել եմ հագցնել, այսպիսի դրված է մոյ միշկը, այս ռոպին էլ մայրիկիս հաճախորդներ կան, հա, մարդիկ, ռուս մարդիկ, ովքեր հենց Միշա են մեզ ռոպին ասում, այդպես դրա համար մոյ Միշկա է գրված, մայրիկս նմանեցրել է մեզ ռոպի անվանը և պատվիրել այդպես, ու մեզ ռոպին շատ սազում էր, ուղղակի չեմ նկարել, իսկ սրանց արտիկուլը և հենց սկրինշոտ տարբերակը Wildberries-ից, հիմա արդեն կթողնեմ ներքևում, միգուցե ինչ-որ մեկից պետք կա, ինքը բավականին լավ ֆիրմա է և շատ լավ օձիվներ ուներ, դրա համար հենց իրենց էջով նայեցի, պատվիրեցի, իդեպ մենք գնել ենք զեղչված տարբերակով, ինքը մի փոքր թանկարժ է իրականում, բայց մենք զեղչով ենք գնել, այս պահին եթե անկեղծ լինեմ, չգիտեմ ինչքան է արժեքը, հիմա սքրինշոտ անելուց կերևա ամբողջը, այդպես այսքան էի ուզում ցույց տալ, այսօրվա համար այսքանը, շնորհակալ եմ, որ դիտեցիք, շնորհակալ եմ նախկին վիդեոյի հետ կապված ձեր լավ, դրական և ջեր մեկնաբանությունների համար, շատ ոգևորող է և շատ ուրախ եմ, որ լինում է, չէ, որ մարդիկ ալիք են բացում, միանգամից այսպես ատակա է լինում վատ մեկնաբանությունների, վատ մարդկանց, չգիտեմ, կան մարդիկ, ում ինչ էլ անես, միևնույնն է, դուր չի գալու, իմ բախտը բերել է և բարեբախտաբար լրիվ ադեկվատ մարդկանց հետ եմ շփումը այսպես էկրանից դուրս, և այդ հետևորդների առումով ես բավականին գոհ եմ, բավականին ադեկվատ, ցիվիլ և կրթված մարդիկ են, իսկապես շնորհակալ եմ, և իհարկե շնորհակալ եմ, որ ձեր ժամանակը տրամադրեցիք, ինձ լավ եղեք։